Now this branch here. Այս ճյուղը տեսնում եք, փրկարարները հենց այդ մասում էին նկատել այս ծիլը. 2001 թվականի սեպտեմբերի 11-ի ահաբեկչությունից շաբաթներ անց համաշխարհային առևտրի կենտրոնի երկվորյակ շենքերի փլատակների տակից փրկարարները այս սաղարթախիտ ծառը գտան այրված, վնասված, բայց կենդանության նշաններով։ Մի քանի շաբաթվա ընթացքում վիրավոր ծառը փլատակների տակ նոր ծիլ էր տվել, ասում է կամավոր Փեթրիկ Աբանոն, այն ապրել էր ուզում։ Նրանք ծառը տարան Բրոնքսում գտնվող Արթուր Ռոստենկարան, որտեղ ծառի խնամքով զբաղվեցին ավելի քան 10 տարի։ 2010 թվականին ծառը տուն սեպտեմբերի 11-ի զոհերի նվիրված հուշահամալիր վերադարձավ նոր ճյուղերով եւ ուրիշ խորհրդով։ Սեպտեմբերի 11-ը վերապրած ու վերածնված ծառ է սա հուշակոթող նոր կյանքի խորհրդանիշ։ Այս ծառը առաջինն է ծաղկում գարնան, իսկ աշնան ամենավերջինն է կորցնում իր տերևները։ Սեպտեմբերի 11-ի հուշահամալիր շտապող այցելուները անտարբեր չեն անցնում այս ծառի մոտով, հետո մոտենում կործանված զույգ երկնակերների փոխարեն խոյացող այս հուշահամալիրին։ Ընթերցում հարազատ անծանոթ զոհերի անունները։ Նրանք չհասցրեցին դուրս գալ փլվող երկնակերներից, մնացին փլատակների տակ ու չկարողացան կյանքի ծիլ տալ այս ծառի նման։ Այստեղ են գալիս նաև այն փրկարարները, հրշեջները, առաջին օգնության շտապողները, ովքեր այդ օրը կորցրեցին իրենց ընկերներին։ Փրկարարների, հրշեջների, ովքեր շտապում էին օգնել վիրավորներին, ավերակների տակ մնացածներին փրկել սեփական կյանքի գնով։ Երկար օր էր։ Չեմ ուզում հիշել։ Գայ Անդերսոնը այսօրվա պես է հիշում, ինչպես շենքերի փլուզման մասին լուրերը լսեց ռադիոյով։ Լոնգ Այլենդից Բրուքլին հասավ, հետո մասնավոր շտապ օգնության ծառայության մեքենայով, որի համար աշխատում էր, հասավ համաշխարհային առևտրի կենտրոն։ Այդ ու անցնող մի քանի օրերին Գայ օգնություն էր հասցնում, ում կարող էր։ Շատ ընկերների է կորցրել, հետո առողջությունը։ Այդ դեպքերից 10 տարի անց ինձ մոտ քաղցկեղ հայտնաբերեցին, արդեն 4 վիրահատություն եմ տարել, լյարդիս կեսը չկա, սրտի վիրահատություններ եմ ունեցել, քաղցկեղը երբեք չեմ հաղթարի, բայց անկախ ամեն ինչից 22 տարի անց ես կամ ու այստեղ եմ։ 2 ամիս այստեղ անցկացրեցի, մարդկանց մարմիններ էինք դուրս բերում փլատակների տակից, երկրորդ աստիճանի քաղցկեղ ունեմ։ Այստեղ ընկերներիցս 2-ին եմ կորցրել ու զարմիկիս։ 22 տարի անց մարդկանց հոսքը սեպտեմբերի 11-ի հուշահամալիր չի դադարում։ 22 տարի առաջ սեպտեմբերի 11-ին Նյու Յորքում պայծառ արևով սկսված երկինքը մի քանի րոպեով մթագնեց։ Տխուր օր էր, տխուր օր է նաև այսօր, բայց արդեն այսպիսի երկնքով։ Սոնա Հակոբյան, Ամերիկայի ձայն, Նյու Յորք։